Հիմա տաղավարում մի փոքրիկ տոն է լինելու, որովհետև սա ոչ միայն ծննդյան տոն է, այլ նաև կարծում եմ տոն բոլոր այն մարդկանց համար, ովքեր սիրում են կարդալ եւ ունեն այնպիսի մենթոր, ինչպիսին օրինակ Արքմենիկ Նիկողոսյանն է։ Կարդալու մենթորների առումով ընդ որում գիտեմ, որ այնպիսի մարդկանց մենթորս ինչպես Ավետիս Բերբերյանն է, որին դու պարբերաբար խորհուրդ ես տալիս ճամփորդություններից առաջ կարդալու ինչ որ բան հետո գալ քեզ պատմել։ Հիմա էլ կարծում եմ, որ մեզ էս մի խորհուրդ տալու, բայց մինչ այդ թույլ տուր սեղմել քո ձեռք եւ սրտան շնորհավորել։ Շնորհավորում ենք ձեր ծննդյան կապակցությամբ։ Շատ անակնկալ էր այսօր ծննդյան օրով եթերի լինել։ Ոչ մի անակնկալ չկա, մենք շնորհավորանքներին միացնենք նաև շնորհակալություն քո ծնողներին, որ ծնվել ես դու։ Շնորհակալություն, որ ձեր ծննդյան օրով մեր հետ եք սկսում ձեր օրը։ Այո, շնորհակալ եմ։ Բայց դա անսովոր երևույթ է, հա, ծննդյան օրով գնալ եթեր։ Ոչ թե գնալ եթեր, այլ այդ օրը լինել շատ ավելի շատ ուշադրության կենտրոնում, քան ընդհանրապես ես խուսափում եմ այդ օրը շատ լինել, ոնց են ասում, մարդամեջ, իսկ հիմա ամենադիտվող ալիքով ամբողջայության առաջ։ Դուք ում կողմից եք ստացել առաջին շնորհավորանքը։ Այսօր ստացա գիշերը մարդու կողմից, որ այդ վերջերս եմ ծանոթացել Արցախում, երիտասարդ բանաստեղծի, ապրիլյան քարորիայի մասնակցի, շատ հետաքրքիր մարդու Բորիկի բանասարանի կողմից, գիշերը 12:01։ Առաջինն է սա անկարած։ Առաջինն էր, Facebook-ով դե բնականաբար շնորհավորես, նախկինում մի քիչ ուրիշ ձև էր, երբ որ դեռ դասախոսում էի, սովորաբար ուսանողուհիներիցս որևէ մեկն էր առաջինը շնորհավորում, հիմա փոխվել է։ Պարոն Նիկողոսյան, որպես գրականագետ, այսօր ինչ մակարդակում է ժամանակակից գրականությունը Հայաստանում եւ առհասարակ։ Մեր գրականությունը ամենաշատ տրվող հարցն է, իդեպ լավ է որ տրվում է հրապարակավ, երևի առիթ կլինի պատասխանել, երևի մեկընթնիշ, հա, ես ընդհանրապես բարձր եմ գնահատում այն ինչ որ այսօր ստեղծվում է եւ հպարտանում եմ նրանով ինչ որ այսօր ստեղծվում է մեր երկրում, մեր գրողների կողմից, հատկապես ունենք գրական մեծ բազմազանություն, տարբեր ոճեր, շատ երիտասարդներ, տաղանդավոր գրողներ, պարզապես մենք խնդիր ունենք դա շատ ավելի հանրայնացնելու։ Եվ ես շատ բարձ մենք նույնիսկ Ավետիս Հարությունյան ծածկանունի տակ հանդես եկող Վանո Սիրադեղյանի մասին մի ամբողջ կարելի ասել էպոխա չէր խոսվում, հիմա խոսվում է։ Հիմա գիտեք դրանք էլ կան քաղաքական փոփոխությունները երբեմն լինում, երբեմն այդ վերաբերմունքները տարբեր բաներից են կախված։ Ես կարող եմ ասել ամենակարևորը, այսօր ստեղծվում է գրականություն, որը մենք հպարտորեն կարող ենք ներկայացնել աշխարհին եւ ներկայացնում ենք իդեպ, ընդ որում այդ առումով 2019 թվականը շատ բարեբեր կարելի է համարել, մեր նախարարությունը մշակույթի ունի ֆոնդ արդեն 2 տարի է, կոչվում է հայ գրականությունը թարգմանություններում, որի շնորհիվ մեր գրողները թարգմանվում են դրսում եւ կոնկրետ մենք մեր հեղինակներից այս տարի Գուրգեն Խանջյանի Ենոքի աչքը վեպը լույս տեսավ ալբաներեն, չզարմանաք, շուտով լույս կտեսնի մակեդոներեն, Հրաչյա Սարիբեկյան երկվորյակների արևը լույս տեսավ մակեդոներեն, գրիգի գիրքը լույս տեսավ անգլերեն ժողովածուն պատմվածքները, այնպես որ այնքան շատ լավ գրողներ կան, որ չեք պատկերացնում, մնում է իրենց կարդալ, սիրել, գնահատել։ Գաղտնիքներ կբացեք, իրականում այդպիսի ֆոնդերի շնորհիվ է, որ մենք հաճախ ծանոթանում ենք նաև օտարագիր։ Բնականաբար, իհարկե այդ առումով հրատարակչությունների նախաձեռնությունները շատ կարևոր են ունենալ ծրագիր, բայց որոշ դեպքերում այդ ֆոնդերը օգնության են գալիս։ Իհարկե այդ ֆոնդերի աջակցությունները ունի իր վատ կողմերը նաև, որտեվ հաճախ քո ճաշակը մղվում է երկրորդական պլան քո ուզածը եւ ստիպված ես լինում շատ հաճախ թարգմանել այնպիսի մի գործ կամ հեղինակի, որին չես ուզում, կամ նաև նրան թարգմանել, բայց այնուամենայնիվ այդ ֆոնդերի շնորհիվ է, որ 90-ական թվականներին, 2000-ականների սկզբին մենք բազմաթիվ գրողներ ունեցանք հայերեն, իսկ այսօր փառք Աստծո հրատարակչական ներդրումն ավելի շատ է, քան ֆոնդերի։ Իմ մոտ տպավորությունն է, որ մենք ամեն օրվա մեր զրույցներից մեկն ենք ունենում եւ ոչ մի բանով այսօրը չի տարբերվում մյուս օրերից։ Ներողություն եմ խնդրում հիմա մեր ամբողջ ստեղծագործական կոլեկտիվի անունից, որ էլի խոսեցինք գործից։ Մոռանանք այս գործի մասին, մի վարքան իսկապես փորձենք մոռանալ։ Կա Արքմենիկ Նիկողոսյան առանց գրքի։ Չի եղել ուղղակի, չեմ հիշում ինձ այդ մարզասրահում, հեծանվով, չգիտեմ, խորոված պատրաստելիս, չի եղել, չկա, չեմ հիշում, անկեղծ չեմ հիշում եւ այնպես չստացի թե ասեն անդադ կարճած եմ գրքից եւ կարդում եմ։ Ինձ հետո կարճես։ Հա, նվիրում եմ քեզ իդեպ։ Ծննդյան օրվա արդիվ նվեր եմ ստանում ես։ Հակալություն։ Իհուդա Իսկարիովտացի հետաքրքիր Լեոնիդ Անդրեևի վիպակների թարգմանությունն է Լեռնիկ Դալլաքյանի կողմից հրաշալի թարգմանությամբ հրաշալի գրող եւ կարծում եմ շատ ակտուալ, որովհետեւ հետ հեղափոխական այսպես շրջանում է գրվել դարասկզբի 20-րդ դարասկզբի եւ
հետ հեղափոխական նաև դեպրեսիաների մասին է, կարծում եմ։ Պարոն Նիկողոսյան, իսկ դուք որպես գրականագետ ձեր վերլուծություններում, ձեր դասախոսություններում խիստ եք։ Խիստ, տեսեք, սկզբունքորեն այո, բայց երբեմն լինում են պահեր, ժամանակներ, երբ որ ստիպված ես լինում խիստ չլինել, ինչու, որովհետև կարիք կա գոնե ներկայացնելու։ Պատկերացրեք մի շրջան կար, երբ որ մեր ընթերցողը, մեր հանրությունը ընդհանրապես տեղակ էր ժամանակակից գրողներից, եւ այդ հատույթում շատ խիստ լինել մի հատ էլ դու, ինչպես ասում են, թուրը առնել հարցակվել այդ գրողների վրա, այդքան արդար չլինի, որովհետև կար դեռ ճանաչելու խնդիր, դրա համար այդ ժամանակ ավելի շատ մենք ես ինքս կոնկրետ ավելի շատ շշը դնում էի լավագույն գործերի վրա, լավագույն գրողների եւ ասում էի, որ ամեն ինչ լավ է, հրաշալի է, իհարկե երբ որ արդեն տեսնում ես, որ կա արդեն ճանաչելիությունը, սիրվածությունը այդ գրողների գրքերը տպագրվում են, վաճառվում են, արդեն կարելի է թուրը կամաց-կամաց գործածել, որովհետեւ այսօր կան այդ սոցիալական հարցակները եւ յուրաքանչյուրը արդեն ազատ է տեղադրել, ներկայանալ ինչպես ուզում է, ինչ գրական երկով, այսպես կոչված ուզում է եւ կարծում եմ ժամանակն է, որ գրաքննադատները, այն մարդիկ, ովքեր դատավորի այսպես կոչված դերը ստանձնել են իրենց մասնագիտության բերումով կամ այլ բերումներով, որ մի քիչ ավելի խիստ լինեն։ Իսկ դուք ձեր հարցազրույցներից մեկում նշել եք, որ 2013 թվականից դադարեցիք գրել։ Ինչու՞։ Գեղարվեստական, որտեվ անկեղծ եղա ինձ հետ նախ եւ առաջ եւ երկրորդը գիտեք երբ որ քննադատ ես լինում գրողների շրջապատում իրենք ծիծաղեն քո վրա եւ քո քննադատությունները կընդունեն իբրև չստացված չկայացած գրողի վրեժխնդրություն սա հաստատ եմ ասում։ Իսկ կարծրատիպ կա չէ ասում են եթե Այո, եթե քննադատես ուրեմն չկայացած գրող ես, այդպիսի բան կա եւ որոշեցի զգուշանալ դրանից, բայց էլ ասել եմ, որ երևի քիչ օրտերության կփորձեմ էլի գրել, որտեվ գրողական ջիղը այնպիսի բան է, որ չի անհետանում։ Թաքուն գրում եմ մեկ-մեկ։ Գրում եք։ Բայց բայց բաղում հետագայի համար։ Ինչն է հետաքրքիր, մենք անդադ տարբեր փորձեր են արվում, հատկապես ձեր հրատարակչության կողմից, այսինքն տարբեր վերնագրերով շարքեր են սկսվում։ Բիզնեսի մասին չեմ հարցնում, այսինքն ոչ թե բիզնես նկատառումներով, այլ են հոտառությունը, թե էլ ինչ կարելի է բերել, էլ ինչ կարելի է թարգմանել եւ ինչը ինչպես տպագրել։ Այդ հոտառությունը որտեղից է գալիս եւ որտեղ են այդ նորաձևության ակունքները, որ ինչն է նորաձևնելու։ Շատ լավ հարց եք տալիս ելերիկ, ուրեմն մեր այդ ծրագրերը ինչից սկսվեց, կամ բացեր թարգմանական, չէ, որ տարիների ընթացքում կուտակվել են, մենք ի սկզբանե հավաքվել ենք 5 հոգով, նույնիսկ կարող եմ ասել ովքեր էին, ես, Զավեն Բոյաջյանը, Հրաչյա Սարիբեկյան, Արամ Պաչյանը եւ Արմեն Մարտիրոսյանը եւ գլոբուսով, պատտել ենք գլոբուսը, մատներս դրել ենք պատահական ինչ-որ երկրի վրա, ասենք Պորտուգալիա, եւ հնչել է հարցը, ինչ լավ գրողներ կան Պորտուգալիայում, որ պետք է լինեն հայերեն։ Թվարկել են տղաները, անուններ։ Հետո հաջորդ երկիրը եւ հետո անցել ենք այն ցանկին, թե այդ գրողներից որ գործերը կուզենք առաջնահերթ լինի հայերեն։ Եվ այդ ցանկը կազմել ենք, սկսել ենք աշխատել, դա մի մեծ փաթեթ է, այսպես, մոտ 50 մետրանոց։ Ամենադժվարը այդ ընթացիկի մեջ կողմնորոշվելն է։ Իհարկե կարելի է առաջնորդվել տարբեր բեսթսելերներով, New York Times-ի բեսթսելեր, չգիտեմ ինչի բեսթսելեր, բայց հավատացեք, ես գործնականում համոզվել եմ, որ դրանք այդ գրքերը, որոնք ճանաչվել են մեծ բեսթսելերներ, իրականում այդքան լավը չեն, անկեղծ ասած, եւ մեր շուկան էլ շատ զգայուն է, մեր ընթերցողն էլ շատ զգայուն է եւ համաշխարհային բեսթսելերները շատ քիչ է պատահում, որ Հայաստանում էլ բեսթսելեր լինեն։ Գիտեմ, կա երևի ինչ որ ես սիրում եմ այդ բառը նյուխ կոչված, որ զգում ես գիրքը, էլի, զգում ես գիրքը, մարդիկ կան, չէ, որ գրադարաններից պատահաբար վերցում են միշտ լավագույն գրքերը։ Միշտ լավագույն, չեն սխալվում։ Այդ էլ երևի այս թարգմանական process-ում է։ Մենք իհարկե հաշվենք առնում նաև թարգմանիչների, ընթերցողների, աշխարհ տեսած մարդկանց կարծիքը, ինչպես ասում են, եւ իշխանությունները մի անգամ էլ դու գիրք ասացիր, ես գիրք ուզում եմ լինի հայերեն, կա թե չէ, կամ արեք։ Այդպես շատ եմ ես ինքս նամակներ ստանում եմ, մենք նամակներ ստանում ենք, այս զրույցներում լինում են առաջարկներ եւ հնարավորության դեպքում աշխատում ենք դրանք իրականություն դարձնել։ Մանկական գրականությունն է մեր մոտ բավականին չի ասի լավ վիճակում, ինչու, որովհետեւ շատ հաճախ մենք
դրա ռուսերեն ունենք, օրինակ նույն Վոլկովի շարքը այդ հայտնի, հա, հեքիաթների, որը երեխաները սիրում են ու դրանով երբեմն կրթվում, ռուսերենը գունավոր, գեղեցիկ, պատրաստված, հայերեն դեռ ճղճղված են, հին հրատարակություններն են։ Ես մի քիչ համաձայն չեմ, Էրիկ, եթե վերջերս եղել ես գրախանութում, ինչքան գիտեմ 5 ամիսը չես եղել, հե։ Տեսնես, որ մեր մանկական գրքերը շատ ավելի բազմազան են դարձել եւ որակապես պոլիգրաֆիական որակով գույներով այլևս չեն։ Տեխնիկական լուծումների բանի մասին հասկանում եմ։ Այլ նուրբ խնդիր կա, որը կուզեի արձարծվեր, հարցն այն է, որ մեր գրողները չեն զբաղվում մանկագրությամբ եւ հատկապես պատանեկան գրականությամբ, հա, մենք նույնիսկ այն վիճակում ենք, որ շատ հաճախ ինքներս ենք հորդորում գրողներին գրել եւ վերջերս օրինակ մեր գրողներից մեկը Գրիգը գրեց առևանգում, որ ցնցեց կատուների աշխարհը վիպակը, հատուկ երեխաների համար, կամ Մելքիկ Զորաբյանը գրեց Բյուրեղապակե մարդը, որպեսզի այդ շուկան էլ փոխվի, որովհետեւ այո, ես համաձայն եմ, որ մեր հետազոտությունները դա ցույց տալիս, տեսեք, մանկական գրքերը լավ վաճառվում են Հայաստանում, նշանակում է պահանջարկ կա, այնպես չի որ հայրիկներն ու մայրիկները անդադ գիրք առնում տալիս են երեխային, ինքը ճղում է, հա, պատռում է եւ նորից են առնում, այդպես չի։ Նշանակում է ստիրում են կարդալ, օրինակ իմ դուստրը արդեն բազմաթիվ գրքեր է կարդացել։ Հիմա հարցը հետեւյալն է. ուր են անհետանում այդ հրաշալի ընթերցող երեխաները հետագայում, երբ որ կտրուկ ընկնում է, հա, ընթերցողների թիվը։ Մենք հետազոտեցինք եւ գտանք մի շատ բարձ պատճառ։ Մենք ուղղակի շուկայում չունենք պատանեկան գրքեր։ Այսինքն այդ կապը, այո, կապը, այդ անցումը պետք է ապահովել։ Եվ հիմա այս վերջի տարիներին իսկապես աշխատանքներ են տարվում, որպեսզի մեր ընթերցողները ապահովեն հայերեն պատանեկան գրքերով, որպեսզի ունենան եւ փոփոխություններ կան։ Դու նշեցիր ռուսերենի գործոնը, այդ գուցե մեր սերնդի համար դա փրկիչ գործոն է, որտեղ մենք շատ լավ գիտենք այդ լեզուն եւ հիմա էլ մեր սերնդից շատ-շատերը նաեւ ռուսերեն են կարդում։ Բայց պետք է հաշվի առնենք, որ նոր սերունդը լեզվական այլ նախընտրություններ ունի եւ շատ ավելի շատ ցանկանում է հայերեն կարդալ եւ պատահական չէ, որ ընդհանրապես հայերեն գրքերի շուրջ ուշադրությունը վերջի տարիներին շատ է մեծացել եւ անգամ լավագույն գրախանութները իրեն շրջանառությունը որ նայես, եթե նախկինում հարաբերակցությունը վաճառքի երևի 80-20 էր հոգուտ այլալեզուների, օրինակ անցած տարվա տվյալներով արդեն հայերեն գիրքը 60% վաճառք է ապահովում։ Ներողություն, բայց մի հարց էլ տամ, քանի որ խոսեցինք հենց այս թեմայից, ամենացավոտ մասը է այստեղ, երևի թե մասնագիտական գրականության հարցը, որը չես հասցնում պարզապես, հատկապես վերջին մասնագիտությունների IT ոլորտի մասը։ Մենք այդ առումով շատ մեծ խնդիր ունենք եւ խոսքը նախ եւ առաջ վերաբերում է լեզվական ավանդույթին, հա, մենք շատ առումներով լեզվական ավանդույթ չունենք, այդ վերաբերում է որոշ ոչ այսպես ցենզուրային, ավելի շուտ ցենզուրային բառերի, մենք դրա ավանդույթը չունենք, երևի չգիտեմ աշխարհի ամենակրթուրջ ազգերից ենք կոպիտ ասած, հա, առօրյայում, կենցաղում եւ այլն, բայց այդ լեզուն չի տեղափոխվել այդպես էլ գրականություն, այնպես չի որ ես կոչ եմ անում գրականությունը լցնել այդպիսի բառերով, չէ, պարզապես տաբուից ազատ։ Կոստանդյանը կամաց-կամաց այդ բացը լրացնում։ Հա, փորձում գոնե ստատուսներով։ Իսկ հա մասնագիտական առումով իսկապես խնդիր ունենք, որովհետև շատ տերմիններ կան, չեն կողմնորոշում ինչպես թարգմանեն։ Ավանդույթը չունենք, լեզվի կոմիտեն հիմա փորձում է ինչ-որ հարցեր լուծել, բայց այդ մասնագիտական գրքեր թարգմանել իսկապես մեծ խնդիր է, բայց ուրախ եմ տեսնել, որ վերջի տարիներին այդ առումով էլ ինչ-որ աշխատանք կա, որոշ մարքեթինգային գրքեր են թարգմանվում, տնտեսագիտական գրքերը օրինակ ես դրա համար այդ գրքերի արկայությունը հայերեն շատերը համահարում են, ասում են դե ինչ կարդանք անգլերեն կա օրինակ Աճեմօղլուի գիրքը, Տան Աճեմօղլուի գիրքը, այդ գրքի թարգմանությունը եւ գոյությունը ընդհանրապես պետք է գնահատել նրանով, որ յուրաքանչյուր թարգմանություն հարստացնում է քո լեզուն։ Եվ ես հուսով եմ, որ նմանատիպ թարգմանությունների աշխուժացման առատության պարագայում մենք ունենք բոլորովին նոր լեզու։ Իդեպ մենք մի հրաշալի փորձ էլ արեցինք 30-ական թվականներին հեռավոր թարգմանվել է Կարլ Մարքսի Կապիտալը եւ հավատացեք այնքան սքանչելի, այնքան ընտիր հայերենով, որ դրա տերմինաբանությունը այսօր կարելի է կիրառել։ Նույնիսկ նպատակ կա այդ գիրքը վերահրատարակել, պատկերացրել։ Պարոն Նիկողոսյան, դուք բազմաթիվ հանդիպումներ եք ունենում երիտասարդների եւ ուսանողների հետ։ Ինչ կարծիք եք, երիտասարդությունը սիրում է կարդալ։ Այո, սիրում է կարդալ եւ կարդում է, պարզապես միշտ ասում եմ, որ մասշտաբներն են ուրիշ։ Մենք միշտ երազում ենք այլ մեծ մասշտաբներ, բայց կարդում են նրանք, ովքեր կոչված են, ինչպես ասում են, եւ կարդալը չպետք է դարձնենք պարտադիր բան, ինչ-որ պայման, մարդը պետք է ինքը հասկանա, որ կարդալը իր համար ամենակարևոր բաներից մեկն է աշխարհում եւ դրա համար մենք նախկինում էլ հիմա էլ կարևորում ենք բարոյահոգեբանական արժեհամակարգային մթնոլորտը մեր երկրում, երբ որ ինտելեկտը քեզ համար հարթում է ճանապարհ։
դու հաջողության ես հասնում ինտելեկտի եւ կարդալու շնորհիվ։ Իսկ եթե տեսնում ես միջավայր բարոյական մթնոլորտ արժեհամակարգ, որտեղ կապ չունի դու ինչ ես կարդում, ինչ ինտելեկտի տեր ես, այլ պարզապես կարևոր է ում ընկերն ես, բարեկամն ես կամ ծանոթն ես, արդեն մարում է բնականաբար այդ ցանկությունները։ Մենք աշխատում ենք այդ մթնոլորտը միշտ լինի եւ ներողություն որ շատ են կարդում երկու հիմնական փաստարկ կա։ Ես նաեւ հույսս ինչ թե որ երիտասարդներն են հիմնական գրախանութներում գիրք գնում են հիմնականում 18-ից 35, առավելագույնը 40 տարեկան մարդիկ, ոչ մեր հայրերն ու մայրերը կամ պապերը, որոնք ասում են սովետի վաղտ, գիտեք, ինչքան մենք բան եւ այլն։ Եվ մյուս կարևոր գործոնը գրադարաններում, թեկուզ փոքրականակ, ընթերցողները շատ են։ Իհարկե կարելի է տեսակետ հնչեցնել, որ եթե շատ լինեին գրադարանները, այդքան շատ չէին երևա մեր աշխարհին, բայց այնուամենայնիվ, էլի համատելով նախորդ տարիների հետ, երբ որ գրադարան, օրինակ ազգային գրադարանը հիշում եմ, միշտ լիքներ այն շրջանում, երբ որ պետք է քննությունների պատրաստվեիր կամ գիտնականներն էին գալիս, որոնք դիպլոմային էին գրում, թեզ էին գրում, դիսերտացիա էին գրում, այսօր ցանկացած պահի ազգային գրադարանի ընթերցասրահները շատ են եւ մարզային գրադարաններն են ակտիվացել, անդադ գիրք են ձեռք բերում, գիրք են գնում։ Դե չմոռանաք նաև տարբեր մշակույթի փոփոխությունների մասին, օրինակ նույն ասենք լոֆտային այդ մշակույթը։ Այո, դրանք շատ կարող են ընթերցելու տարբեր Մաստերին տեսնելով է սովորում ամեն դեպքում շրջապատով եւ մարդը ընդհանրապես այսպես չգցենք մենակ քաղաքների վրա, մարդը մոդայամոլ եւ մոդայապաշտ տեղակ է։ Մեր խնդիրը պետք է լինի նրանք ովքեր կանգնած են ինչ-որ գործերի գլուխ, կարողանալ այդ մոդան ծառայեցնել իշահ գիտելիքի, որտեվ շատ տարիներ առաջ դու երևի շատ լավ գիշես, օրինակ քո շնորհիվ շատ այս միշտ ասում որ դու կանգնած ես հայկական էստրադայի զարգացման ակունքներում 2000-ականների հետ, այդ Ռուբիկոնի բանի շնորհիվ դա էր։ Մերոնք սկսեցին լսել մեր երկիշներին, ինչ որ կուրքեր ունենալ, ինչ որ աստղեր ստեղծվեցին այդ ժամանակ եւ մեր նպատակը ո՞րն էր, որ սկզբնական շրջանում այդ բարձրագույն բաներից իշտենք, գրականությունը, եսի ինչ գիրքը, սրբություն եւ այլն։ Պետք է դա կարողանան սարքել մոդա եւ մրցնել մարդկանց առօրյայի մեջ, որը կարծում եմ մեզի չոր չափով։ Գիտեմ, որ ժամանակ ուղղակի չկա, բայց հիմա ինձ նույնիսկ արդեն մեր ամբողջ ստեղծագործական կոլեկտիվը ստիպում է, որ մենք այո, պետք է իսկապես սեղմենք, բայց մի շատ կարևոր բան, տես ոսկե հորթի մասին օրինակ, որ խոսենք, հայտնի ստեղծագործության հայերեն թարգմանության մասն եմ խոսում ֆիլմում։ Այդքան գեղեցիկ հայերեն հիմա արդեն որևէ ֆիլմում չես գտնի։ Միայն պատճառաբացությունն է եւ շատ հաճախ լսում ես նաեւ հերյուրանք բարից բուն իմաստով, որ չունենք այդ հայերենը, չունենք այդ իրականում հայերենի նման ճկնաղ ու գեղեցիկ լեզու չկա, սա եւ երկրորդ բան, այսինքն Ժուլ Վերնի նախկին թարգմանությունները օրինակ որ հիմա նայում ես ու հիմա որ տեսնում ես թարգմանությունները, ինչ որ պարապաշարային սակավություն ես նկատում, աղքատություն ես նկատում։ Դա կախված է թարգմանչի, դրա համար կարդացեք լավ թարգմանիչների։ Բոյաջան։ Օրինակ Զավեն Բոյաջյան, չգիտեմ, օրինակ մենք ունենք Հունայանից թարգմանած Զորբա Շամրիկ Խաչատրյան կամ նույն Լեռնիկի թարգմանությունները, Կարա Չոբայանի թարգմանությունները, այս վերջում օրինակ Սարոյան են հրատարակել Նունե Թորոսյանի թարգմանությունները Արամ Ասանյանի թարգմանությունները, չգիտեմ, թարգմանչին պետք է նայել, որտեվ այսօր ցավոք այսպիսի միտում մարդիկ գնում են, անգլերեն լավ են սովորում կամ չգիտեմ, իտալերեն, մտածում են, որ իրենք արդեն պատրաստի թարգմանիչ են, բայց բոլորին ասում ենք մենք անձամբ թարգմանչի կայացման եւ շքեղ թարգմանություններ կատարելու մեկ պայման կա, հայերենը լավ իմանալու։ Մենք այսօր ցավոք ունենք հայերենը շատ լավ իմանալու խնդիր եւ այդ բոլոր այդ հերյուրանքները կոնոշատերի, այդ դրանից են գալիս։ Իրենք հայերենին տիրապետում են 2 բառով կամ 200 բառով, լավ 1000 բառով եւ ինչ որ բաներ են խոսում հայերենի ոչ ճկունության, ոչ հարստության, ոչ գեղեցկության։ Եվ թող երբեք մեր զրույցներում չթևածի այն միտքը, որ մի անգամ մեր լավ բարեկամներից մեկը Լևոն Գալստյանը ասաց, կտրվել է պորտալարը գիտակցության մտքի ու լեզվի միջև։ Բարդ ձևակերպներ, բայց աստված չանի այդպես լինի, որտեվ դա աղետ է, որտեվ լեզուն ինքը մտածողություն է եւ շատ առումներով որոշարկում է նաեւ կեցություն եւ հոգեբանություն։ Թույլ ես մեկ անգամ շնորհակալ եմ շատ։ Թող որ ոչ աշխատանքային շարունակվի արդեն օրը, տորթեր բերեք Արքմենիկին, բերեք հետաքրքիր եւ քաղցրավենիքներ, այն ամենը ինչն է սիրում է, բայց այլևս գործից չխոսենք։ Շարժվենք առաջ եւ հիմա նկարագրենք թե որոնք են վերջին ժամանակների ամենավաճառված 5 գրքերը։ Վստահ եմ, որ Հարի Փոթերը իհարկե դրանց մեջ պետք է լինի։ Երեք իսկ իմ կարծիքով Էգզուպերի փոքրիկ իշխանը կլինի կամ ավելի շուտ երկուսն էլ։ Դե առաջարկում եմ հենց մերից էլ իմանալ ճիշտը։ Իդեպ այս տեսանյութից անմիջապես հետո կդիտենք մի տեսահոլովակ ու մեր հյուրերի հետ նորից կանցնենք գրքերի թեմային։